Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, այսօր անպամած եղանակով չեմ եկել, կամ էլ արևածագով։ Այսօր քաղցրավենիքներով եմ եկել, էն էլ ինչ քաղցրավենիքներով։ Այս մեկը, որ ձեր հետ պատրաստեցի երեկոյան, ժելե տորթն է նռով, բազուկի հյութով և մեղրով։ Էս էլ իսկական լոխումն է, որը Ռուսաստանից մերոնք էին ուղարկել, երկու տուփ էր, մեկը աղջիկս էր ուղարկել, Սաթենը, մյուսը տղաս ու հարսս։ Մի խոսքով իմ ընտանիքը, սիրելի հետևորդներ ջան, այն մի տուփը վաղուց վերջացել է, այս մի տուփից էլ մի երկու հատ օգտվել էինք, հետո տեսնում եք, որ մի քիչ կա էլի, հանված է, հետո որ տեսա էլ չի ուտվում, բոլորս հագեցանք, սննդային թաղանթով փակել եմ ու սառնանում եմ պահել։ Հիմա հանել եմ, որ սկսեմ օգտվել։ Այս մի քիչ հետո արդեն կհանեմ այս կաղապարից, կտեսնենք բոլորս։ Մի քիչ հետո աշխատանքի եմ գնալու, շուտ եմ արթնացել։ Այս ձևով եմ միացել, սիրելի հետևորդներ ջան, քանի որ մազերս լվացել եմ, թաց է ու սրբիչով փաթաթած է, չուզեցի, որ այդ տեսքով ձեզ ներկայանալ։ Հիմա մի հատ կոֆեն այս ձևով դնեմ, կոֆե վայելեմ, դուք էլ ձերը դրեք։ Էս իմ առաջի կոֆեն ա, կհասցնեմ հավերիս էլ կկերակրեմ, կենդանիներիս կկերակրեմ ու նոր կգնամ աշխատանքի, չնայած որ շատ վաղ առավոտյան ժամերն ա, այդքան բանը հասցնեմ, անեմ, որի շաբաթ ա, և երկու անգամ եմ գնալու աշխատանքի, ինձ հագեցած օր է սպասվում այսօր։ Էս մի քաղցրավենիքը երեկ, որ էլի ձեր հետ պատրաստեցի, դե վեց հատ էր, երեք հատը անուշ եմ արել, երեք հատն էլ էս պղնձի մեջ եմ պահել։ Շատ, շատ համեղ ա, անմահական, ուղղակի համից կշտանալ չի լինի, սիրելի հետևորդներ ջան, այ կփորձեք անպայման, ընտիր։ Ես սա էլ եմ ուզում որպես նախաճաշ ուտել, խնձորով է, քանի որ երեկ չկիսեցի, հիմա եմ ուզում կիսել։ Ահա, փորձեմ այս ձևով բացել։ Մի տեսեք, թե խնձորը իր կարմիր կեղևով ինչ սիրուն տեսք ա ընդունել, համի մասին էլ չասեմ, ընտիրություն ա։ Այս պահին էլի էստեղ եմ տեղավորում և կոֆեիս հետևեմ։ Նաև պետք ա ջուր բերեմ, որ գոլորշու վրա հանեմ ժելե տորթը։ Մի քիչ հյութը պակասություն արեց, երեսը ամբողջական չփակեց, որ այ էս մուգ տեղերի նման փակված լինի, ասենք, բայց դե ոչինչ, չի խանգարի։ Բարի հաջող կհանեմ, արդեն փորձս շատ է։ Այս պահին կոֆես կխմեմ։ Հետո բացեմ իսկական լոխումը, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ ձեռքի աշխատանք է, գործարանային չէ, ֆաբրիկայի աշխատանք չէ, հենց ձեռքի աշխատանք է։ Շատերի ծանոթ կլինի։ Հիմա տեսնեմ, որ մասից եմ բացում, կոֆես բարձրանում ա, զգույշ լինեմ, չթափվի։ Պտտեմ տեսախցիկը։ Հասցրեցի։ Շատ լավ հասցրեցի։ Վայրկյանների տակ բարձրանում ու թափվում ա։ Եկել առավոտ շուտ գործ չբացվեր գլխիս։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ լոխումը բացել։ Ասեմ, որ մի քանի գույն է և բոլորը յուրահատուկ համով է։ Շատ փափուկ է, Նարնջի համով, շոկոլադի համով, կիվիի համով։ Այստեղ մի քիչ մուգ է, համը նման է նարնջի համին, այս մեկն էլ նռի համ է գալի, կարմիրը։ Ամենաշատը այս շոկոլադի համովն եմ ես սիրում ու սա կվերցնեմ։ Հետո գնում եմ իմ սենյակ, այնտեղ վայելեմ, սիրելի հետևորդներ ջան։ Գիտեք, որ կոֆեի հետ շատ պատահական, որ քաղցր եմ օգտագործում, բայց այս լոխումը շատ հարմար է, ինչպես որ կառալյոկի չիրը։ Հետո որպես նախաճաշ սա կվայելեմ և հետո նոր միայն կգամ ժելե տորտը կհանեմ կաղապարից։ Ես իմ կոֆեն վերցնում եմ և գնամ, քիչ անց կմիանամ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, գոլորշու վրա ինչքան պահել եմ, հերիք ա, հիմա մի հատ տենամ անջատվել ա, այո, իհարկե անջատվել է։ Հիմա սրա մեջ, որ սիրուն լինի։ Օպա։ Ահա։ Մի հատ այստեղ սրբեմ այդ կարմիր կաթիլները, թե չէ որ սառի ավելի ա կպչելու։ Ահա։ Ընտիրություն։ Եվ արագի մեջ քունջութի հատիկները ցանում եմ վրան, սիրելի հետևորդներ ջան։ Մի քիչ էլ թեք ա նստել, փորձեմ էդ էլ կուղղեմ, շատ լավ իկնա է։ Այսպես, մի քիչ էլ էս կողմ, փայլում ա, փայլում։ Հիմա նորից պետք ա տանեմ սառնարան, որ ինքը լավ սառի ու պնդանա էլի։ Այսքան բան, ձեր հետ միասին ժելե տորտն էլ հանեցի, գոլորշու վրա, խնդրեմ, տեսեք ինչքան սիրուն ա, ընտիր, մազերս էլ հեսա կսարքեմ, որ գնամ արդեն աշխատանքի, դեռ խոնավ ա։ Այսքան բան, ձեզ կմիանամ աշխատանքից հետո։ Աշխատանքից հետո, սիրելի հետևորդներ ջան, խատաչորերս փոխել եմ ու եկել բախչեն։ Զանգին ու զրանգին եմ մենակ դուս արել, հավերին դուս չեմ արել։ Ես աստի խաղ են անում։ Ասիլատենամ, ինչքան կհասցնեմ, էլ ախրը մի գործ անեմ էլի։ Սառը քամի ա փչում, փոչխն եմ բերել, էդ իմ գրադը ձեռնոցնից։ Մի փոչխը ստիպել վեր դնեմ, էդ իմ գրադն է։ Գնացին զանգի զրանգին։ Քանի օրեր դուս չէի արել, արդեն խղճանեին էլի։ Կարացի ոչ տանը կենամ, ճիշտ ա, տանն էլ գործեր կա։ Էլի ինչ որ ասենք, մի բան գտնում ենք էլի, մի բան անում ենք տանը։ Ճիշտ ասել եմ, ուրիշ որ բան չլի, դարակը կքանդենք, էլ էդ կհվաքենք։ Բայց թե գարնան գործերը որ բացայել էլ, էս քանի օր ա տրամս տեղը չէր, գոնե մի բան անեմ էլի, մանավանդ որ ես արդեն սկսեմ համ գործ կանեմ, համ զրից կանեմ։ Էս իմ ղրաղաթի թուփն ա, գույնի, առնանման, արյունաստեղծ։ Ուզում եմ ամենաառաջ էս մշակեմ, ճիշտ ա, անդի մաքրելու ա, բայց սրա կոկոմնին քշերուցերեկ ա անում, հետո աճում ա։ Սկսեմ նետելը, շատ խորը պետք չի նետելը, արդեն սա է կարմիր-կարմիր, կոկոմը դուս ա գցել, էս ձախ կիլտի։ Միսը հենց մտիկ եմ անում, հերվա աճած տեղիցը կտրում եմ։ Շատ մարդ կա սրանից թազա թուփ ա ստեղծում, եկավ գանձեր։ Ահա, աշուն կուրն էլ էդ անդեր լոբակոլը, ինչքան էլ մաքրում ենք, երբ փթաթվում ա, որտեղ ա գեջ վախտը պոկ չի գալի, ասի քո աչքը տել, Թողում կչորանաս, հետո կփշրվի ու կպոկվի։ Այն երեխաներ էլ կա, չէ, որ դիմացինի հաշվին են ուզում ապրի։ Հլա առայժմ էս էդ ա զստի մի տեղ կլինեմ։ Մի հատկապես էս մի կուռը, հրեսեն, էս ինչ աշնող ձևի թափվել է, հրեսը ղանձվում է, սա է։ Բայց թե էլ պետք ա շատ զգուշ լինել։ Ոչ, պոկե ոչ։ Դե հա, մի հատ երկու հատ կարող ա պոկե։ Ինչ էլ անեմ, չանեմ։ Զոր նախատես էլ եմ, էս անեմ։ Դե սա կմտնի, սրանից ավելի գործ, չգիտեմ, դժվար կարենամ անել։ Դժվար գնա թե մենք գնում։ Էս մի գործը հլա շատ-շատ կարևոր ա, էլի։ Էս ինձ սիրուն կատը կոկոմնի կանե, անցյալ տարի շատ էր բռնած, աս երկար կուտը սաղ տարավ։ Երկու մանկա հասցրի կամ որ տարի, դեռ հլա ունի։ Ահա, սա էս մնի գլուխը կտրեց այդ անդեկ մոլախուտը։ Հավի թե Աստծո հաջողությունով էլի, Տեր Աստծոց։ Էս գարունքը, որ սկսվում ա, խաղաղ ըլի էլի մեր բերք ու բարիքը, կարենանք իրունի։ Մի ձեռնոցով հեչ կարում չեմ, ինա փուշ չի է, լևայ տեղանը։ Արևը դուրս եկավ։ Ժամի 4-ն ա, էս այն մի կուռը անց կգնա։ Մինչև էդ էլ ախրը մի տակ կանե, մի սառը քամի կանե։ Էս էլ իմ գործը կանեմ։ Հրես ասա, էս տան կտրեմ։ Հա, արի, այ մին քեզ սիրեմ։ Արի, չախալիկ, չախալիկ։ Հա, ուր ա Զանգին։ Չէ, Զանգին դու ես։ Չախալիկը Զանգին ա։ Արի Զանգի, արի քեզ է սիրեմ։ Թե չէ դուք շատ պիտի գնալ գալ ծարս ծարս ըլի։ Լավ, գնա, գնա, գնա։ Հանգարել մեկ։ Ոչ ուրեխի ղայդի, գալիս են գժոս են անցնում, որ իրանց սիրեմ։ Գործախապան են անում։ Էս է պստան, մի խոսքով սկսեմ էդ էլը։ Կրկռոց ա։ Ա, գրուզավիկ ա։ Պստան։ Թեթևակի սև ծերերից է էդ էլի, որ շատ զոր չլի, որն էլ չորացած ըլի, էդ էլ կկտրեմ։ Էս բարակում հիմա գրակը ծանում ա, բարակ շրերը գրակ չկտրում։ Դե որն էլ կռացել ա, դու թելով պետք ա վրա հավաքեմ ու կտրեմ։ Որ խոսում եմ, այդ վաղ կարում չեմ գործ անեմ, լամիքից հենց գործ անեմ, էլի, գործն առաջ լինի։ Ասեմ ինչ են գզում։ Այդ որ ցածր որ շատ են, բենզացել են։ Ինը մնին գզում ա, էլի ուզում են հաղթող դուրս գան։ Հիմա դու էլ եկա։ Էս էլի բաները, որ կպաստենում եք ծառերի ու թփերիցը, սիրելի հետևորդներ ջան, էս շատ վնասակար ա։ Ինքը չոր ա, կարամ ձեր տամ, բայց սրա միջին բան կա էլի, կրծող թիթեռ ա էլի, սա պետք ա վերացնենք, պոկենք անպայման։ Ինը որ սա շատ ա կռացել, էս էլ լավ մուղ ա մատվել։ Էս շատ կռացած է, դե բերքը ճնանչվում ա էլի իրան իրան։ Հենց անեմ, որ բերքի տեղից չպոկեմ։ Սա էստեղ կպոկեմ, կկտրեմ այդ մուղը։ Այսենց։ Այս գործն այն գործն է, որ պետք է մտածելով գործ անենք, էլի։ Լավ միտք անենք, լավ մտիկ անենք, դե շուռ տանք, դեն շուռ տանք։ Դենանք որ մի կուրն ենք կտրում, որ հանկարծ սխալ բան չի անենք, էլի, բերքը չկտրենք։ Այս թփերը մի քանի տարի առաջ մի թուփը 1000 դրամով առել եմ։ Երեք հատ էի առել, մի հատը նվեր տվի։ Այդ պահին ձեռից գեի ուզեցին, ես էլ տվի։ Հիմի այդ երկու հատից հա, այսքան շտացել ա, այս մի կրանվես վրա էլ ա դուսացել։ Դե ես մի քիչ գործ անեմ, սիրելի հետևորդներ ջան, որ զրիցով չլին։ Հետո մի քիչ որ գործ էլի մարած, արդեն արխեին ձեզ կմիանամ, էլ այդ զրից կանեմ։ Սիրելի հետևորդներ ջան, էտերով եկել եմ, էս մեր էսն եմ հասել։ Էս պահին ձեզ միացա, ճիշտ ա, քամին ձենս փախցնում ա, քամի ավիկացել, բայց մի շատ կարևոր բան ասեմ, էլի, էս խրաղաթի թփի էտելուցը։ Իրա ճղկները մուգ ու բաց ա ալում, որ ճուղկը որ մուգ ա ալում, էդ ճուղկը պետք ա անպայման ամբողջությամբ կտրեմ։ Էսա կտրեմ ու բերեմ շանս տամ։ Որքիցը։ Այ սենց։ Ստյան։ Ահա։ Ասի որքիցը կտրեմ, բայց մնել նկատեցի, որ այն կռանրեսի վրա թազա մուղ ա մատվել։ Այ սենց։ Որ շատ մուգ ա ալում շևը, առանց ափսոսալու պետք ա սենց մեծ-մեծ կտրենք ու հեռացնենք։ Դե ես շարունակեմ։ Էս կռաներեսին էլ ա մոլախոտը վրա տվել, էդ կռաներեսը զոռի մաքրեցի։ Ամիկը էլ ստի մաքրեմ։ Այ, արևը մին դուս ա գալի, մին մտնում ա ամպերի տակը։ Լատենանք եղանակը որ կռան վրա կթեքվի։ Էս մի ճուղքն էլ չի լավ, էս է կտրեմ։ Էս ինչ ա, աղա բան են ծախում։ Թարմսիգա կապչոննի, թարմսիգա կապչոննի։ Այդ չեն կանգնում, գնում են։ Մարդ կա, սենց ուղղակի ասելով գնում ա, մարդ էլ կա, համ ասում ա, համ էլ ավտոն կանգնացնում, սպասում ա։ Չէ, գնաց։ Դե ես իմ գործը շարունակեմ։ Գնաց, գնաց։ Լավն ա, լավն ա, թարմն ա։ Բայց չտեսանք։ Էս ուր ա ընկերդ, զանգի։ Չկորչիք, հա։ Համարյա պրծնում եմ, սիրելի հետևորդներ ջան։ Էս կռանը մի հատ չոր ճյուղ կկա, էդ էլ կտրեմ ու ասեմ, որ ինքը շատ փուխ ա։ Եթե սենց մի քիչ անուշադիր կպչեմ, բան ա ալում, էլի կոտրվում ա։ Երևի մի ժամ անց ա կացել։ Քամին մին կտրվում ա, մին սկսվում ա։ Ահա։ Զանգի ջան, թայը տուր ա։ Սա էս մի հատն ա, որ չոր ա։ Դոհլևայ թե չէ, էս մինն էր, թե էն մինը։ Լատենանք։ Շշկլացնեմ, ոչ, կարկուտն էլ ընդովի, որ էնքան տվել ա, ասենք վնասել ա, էլի հաջորդ տարվա բերքին վնասում ա։ Դրա համար որքից չկտրեմ, երևի լաստյան կտրեմ։ Ահա, ուղամ կտա էլի։ Էս էլ ստի մի հատ աջ կկա էլի։ Մին էս հանեմ, խանգարում ա։ Սենց։ Էդ էլ հենց քաշեմ ստյան, ահագին շևեր եմ կտրել, քանի որ էդ անդեր կարկուտը իրոք շատ էր վնասել այս տարվա բերքին։ Ոյ, այս էլ էդի։ Հիմա ինձ մնում ա սրա որքը մաքրեմ, էս խաշամա բանա հանեմ, ձեռով դիմ հանել, ձեռնոցս էլ հեռու ա, բայց թե դե բան չկա, էդի մկրատը արդեն էդ կռանը դնեմ, տայ։ Սիրելի հետևորդներ ջան, վախճում ա հագնելու բոթասնիս, լվացել էի, դեռ չորացել չի, ես էլ սենց էս քստիկներով եկա, ցեխ չի, ցուրտ չի, ճիշտ ա, էդ քամին կա, բայց թե ընդհանրապես էս ձևի թուփը, այսենց, որ շտանում ա, էս մի թուփ ա, էս երկու թուփ ա, էս էլ իրանք նոմա դուս են եկել սհենց։ Ասել եմ տեղ փոխանեմ, հետո էլի մի բան պատճառ ա դառել, չեմ արել, այսինքն կարկուտ-մարկուտը կամ էլ չորեինը վնասել ա, հետո ասել եմ դե լավ, թող էդ շարքումը սիրուն կենա։ Հիմա սհե ձեռով քաշեմ էս խաշամը, իրա տերևնին ա կամ թթնքին էդ կռանն ա, նրա տերևնին ա քամին քշել բերել, մոլախոտ էր այն, հենց էլի, էս ինչ ա, հա, էս խոտ ա, ես ասի մուղամ ա տվել, պետք ա շատ զգուշ լիմ, իրա մուղամնուն ձեռ չտամ էլի։ Ամենաշուտը սրան եմ միշտ մշակում։ Զանգի, ուր ա զրանգին։ Էս ոնց ա դուք ճկվել եք իրարից, հա, չախալիկ ջան, չախալիկ, ուր ա զրանգին։ Լա դենը գնա, խնգարում ես, խնգարում ես, դենը գնա։ Ոյ, երես չառնուս։ Էս էլ էր մոլախոտ։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, հլա այսքան տեղն էլ սհենց մաքրեմ։ Հետո այսքանը պետք ա վառեմ։ Արդեն գիտեմ, որ ժամը քանիսը կլի եկած, որ կարենամ էս վլոգը ձեզ ուղարկեմ, հասցնեմ, կարող ա մի քիչ ուշ գա, ուրեմն ակտիվ նայեցեք, լայքեք, բաժանորդագրվեք, իհարկե, որպեսզի բոլորն էլ իմանան էլի, տարածվի իմ վլոգը, ակտիվ լինի, ակտիվ եղեք, սիրելի հետևորդներ ջան, որ միշտ հավեսով ժամանակ անցկացնենք, ես էլ տրամադրվեմ, ձեր ակտիվությունից ոգևորվեմ, միշտ էլ, այո, դա ոգևորող ա, երբ որ մարդը մի գործ ա անում, որ կողքից ոգևորվում ա, ավելի լավ ա, չէ՞, իրա գործը ընթանում։ Այ հենց դրա համար բաժանորդագրվեք ու ակտիվ եղեք։ Այսքան տեղը մաքրեմ, սիրուն, հետո լպատ կենել եմ բերել, փափկացնել դիմ, ստի արդեն մաքուր ա։ Այսենց, կամաց դուս գամ ստյան, էս էլ ձեռով սհե բերեմ, քանի որ ըստի ուրիշ ձևի հնարավոր չէր։ Այսենց։ Էն մի կեսն էլ, էն մի կռնուց կմաքրեմ։ Հենց մատներով։ Մեր ձեռը կպցնենք մեր հողին, մեր բույսերին, որ ավելի լավ աճեն։ Մկրատը գնացի տենամ հլա զրանք ին որ դիա, անհանգստացա էլի, թե սխի են իրարից ճկվել։ Ուրեմն, սիրելիներս, սա այսքան ճղտներ եմ էտել, ին հլա գործիքս ստի քարի վրա դնեմ։ Այսին փոթխը էս էլ իմ ձեռնոցնին, համ բերի, համ չօգտագործեցի ձեռնոցնին էլի, բայց թե հմի էս մի կռաներս իմ ձեռնոցով անեմ, մատներս շատ չէ էլի վնասեմ։ Վերջը աշխատանք եմ գնում, խանութ եմ մտնում, մարդկանց հետ շփվում եմ, մատներիս էլ մի քիչ խնայեմ։ Եկեք, զանգի զրանգի։ Որ գալիս են, ասում եմ, հերիք ա խնգարեք։ Հա, հետո հենց աչքիցս ընկնում են, անհանգստանում եմ։ Այ, էս լրիվ, սիրելի հետևորդներ ջան, էս ղրաղաթիցն եմ պոկել, ուզում եմ վառեմ, էս կռանը դնեմ առայժմ, հետո ստել եմ ուզում մաքրեմ։ Դե մաքրելու ա, էլի սա այս հենց, էս մաշված թելուկնին ա։ Էս տարածքը մի քիչ մաքրեմ, էլի։ Էս ինչի տախի էր, ալբա էր։ Որպեսզի ստի էլ չմնա, իսկ հա դի էլ մաքրեմ։ Էս ինչ էր, բաներ, ակացի էր, դե հա որ ձեռս ծակեց։ Ահա։ Սրա որդը մի հատ տուս էր եկել էլ, էտե։ Միստի մտնում էս արանքը, էլ մաքրեմ։ Բայց թե երևի հմի լապատկով գործ չանեմ, քանի որ ոտասով չեմ կարա, էլի։ Ստի գիտակը կճղել է պատկ է։ Մի քիչ էլ առաջ գամ։ Էն մի կողքից вообще չի հարմար։ Էլի սենց ներքև եմ քաշում, էլի։ Ահա։ Թե չէ մի կորը մի քիչ դարա, վերևի վրա հարմար չի որ տանին, էլի, այս խաշամը։ Այս որ քերի մոլախոտը պոկել, ինչքան որ հնարավոր է, հետո արդեն Աստծո հաջողությունով էգուց եղանակը լավն էլի, էլի գործից գամ, հրատենամ կարամ կամ գործ անեմ։ Ոնց կստացվի։ Ամեն էլի ահագին գործ արի։ Դժգոհ չեմ։ Էս շատ կարևոր էր էս պահին։ Ես սիրում եմ, որ սհենց որքը մաքրում եմ, էլի։ Ճիշտ է, խաշամը պարարտան յութ ա, Սիմա ջան, մեր դա է, կան։ Հա, ուզում ես քեզ էլ սիրեմ։ Կացի, ինչ ելան զանգին զրանգի։ Զանգի զրանգի։ Քութ։ Հա, դրանք վաղուց ա որ դռներին վազի-վազ են անում, է։ Կարող ա քունները տանելիս էլի։ Այդտեղ կա, է։ Էստի մի քիչ արագացնեմ։ Մի տատատներ մաքրեցի։ Սիման դրան երկուսին էլ չանգով տալիս ա։ Կարող ա դրա մա էլ գալիս չեն։ Նրանք ուզում են խաղ անեն։ Էստի արդեն փոչխով կանեմ։ Սա էլ չանգով տալիս ա։ Էս տղերը գնացին, ո՞ւր են գնացել են, որ ուզում են գնան քնին, այ հաստատ։ Լավ, մնել կանչեմ, կգան, կգան։ Զանգի, զանգի, եկեք։ Եկեք, առանց ձեզ տխուր ա։ Արի, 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 արի։ Արի, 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 արի։ Եկեք ձեզ սիրեմ, հա։ Արի, արի։ Արի։ Ուրա, պերիկը գնում ա ճամփովը։ Զանգի, զանգի։ Ձեր քունը տանում ա, հա։ Կանչուկ, կանչուկ։ Դե գնա։ Գնա որ գործ անեմ։ Այ, խելոք մնա։ Չանգրեցիր արա։ Ոյ, խելոք դե։ Ասում եմ, չէ՞։ Բարև, բարև ձեզ։ Ապրեք, դուք լավ եք։ Կուտ, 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 եկած գործ անենք նա, всё։ Ժամանակ չկա է, վլոգը հետևորդներին հասցնենք։ Այսքան տեղն էլ ուզում եմ մի պոչոր կրակ վառեմ։ Ընդի այն օրը մի քիչ հվաքել էի, էլի, հանկարծ շաղմաղ կգա, հետո հվաքած տեղը, որ խոնավանում ա, արդեն դժվար ա վառվում։ Էս հետ, էս ճախուճուխը մյուսը բերեմ, էս խաղաթի։ Ոչ չոր ա, ոչ գեջ ա։ Գիտեմ, ոչ կարգ ունի, թե չէ։ Էս դեսը բերի, որ մի կրակս մեջտեղ պետք ա անեմ, որ բոցը տա, ոչ ստի սերկևիլի ծառա, պտի խնձորի ծառա։ Ահա, լամին վերևից այն օրվա հվաքածը բերեմ։ Վերի կրանն ա, էլի։ Դե հիմի սրանք ալ չեմ խու։ Տակ են դվեր տանին, պետք ա վերնուց դվեր բերեմ, էլի։ Սայ։ Ահա։ Էս էր մակալածը։ Ասենց մոտավորապես տարածքով, աչքաչափով բռնեմ, հետո մի տանում են մի կուրը, ընդի էլ բալբակ ա, է, աճած։ Բայց վայ թե տանում են, դի, ամենաճիշտն էն ա։ Հա, այդքանը մի քաշելով հլա տանեմ։ Էս էլ էլի գոհ էլ ա, որ այսքան գործը կարացի անեմ էլի։ Գնացել եմ աշխատանք եկել։ Ժել է տորթը սառնանում նա, բայց որ չեմ կտրելու։ Էս մի երկու օրը կկտրենք իրար հետ, սիրելի հետևորդներ ջան։ Որ տան ամեն ձևի քաղցրավենիքը կա։ Շատ վաղ քաղցր էլ չեմ ուզում, աչքս ստենում ա, շտանում եմ։ Է, իստեղ չտի լիլ։ Ամենաճիշտը այդ վերի ծերին ա, այդ քարերի կշտին։ Ադեվան չկա է։ Այդքան տեղը մի քիչ անսամ քնա, էլի։ Էս մի գրավաթի թուղթն էլ թեքն ա աճել։ Որպեսզի փոս խոշակ քաշ է, ոչ, էս էլ հլա սենք անամ։ Չոր խոտ ա էլի։ Իզուր էլ տարանդի։ Ջախն էլ վրին կդնեմ ու կվառեմ։ Ոյ, էն ակացին էդ ձեռս ընկավ անդերը։ Այ, էս էլ ա գործ։ Այսքան տեղը բալբակ ա աճած, հենց էլ լավն ա, բայց մի ժամանակ չկա, որ քաղեմ էս պահին։ Էս էլ ակացի, սրանք միջին էր աճել։ Այդքան էլ դեղ արի, բայց թե եկել ա, հլա տես որտի էր աճել, էլի, որ չկային ամ դեղ անեմ։ Ահա, սպիչկա եմ բերել։ Ձեռնոցնիս հանեմ, որ կային ամ սպիչկեն վառեմ։ Ստի քարի վրա դնեմ։ Չեմ բեզարել, հակառակ, որ մի գործն անում եմ, տենում եմ իմ սրտովն ա, հեսա որ էս համով ղրաղաթի թփերը որ մաքրեցի, էտեցի, արդեն ինձ լավ եմ զգում, էլ ինչ բեզարիլ, լակացի, արդեն կրակ եմ վառում։ Այսքան տեղն էլ կվառեմ, մի հատ էլ եմ բերել, էս լիքն ա, էս լիքը ստի դնեմ, իմ առաջ կիսատը գնացնեմ, էլի։ Ինձ թվում ա, սա շուտ կար կմնի։ դավայ։ Հա, էսա ճռճռալ է, կվառվի։ Մի հատ էլ չոփ տամ։ Սենց անեմ։ Աչքը բաց անեմ։ Ահա։ Մի չոփով կար ընկավ։ Դե լավ ա։ Ինչ արի փոցխը։ Որ փոցխով հծևամ։ Սիրելի հետևորդներ ջան, կամաց ավարտեմ վլոգս, որ կարենամ ձեզ հասցնեմ, էլի։ Հետո ես մինչև այդ մոնտաժային աշխատանքները կանեմ, էդ էլ ա ինձանից շատ ժամանակ տանում։ Համ կանեմ, համ էլ ստի, ես գործը ինչքան կարենամ կշարունակեմ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Ու սենց հավեսով միշտ բոլոր ձեր գործերը արեք, անկախ նրանից, բաղ ու բախչի գործ ա, թե տան գործ ա, թե էլ է հիմնարկի գործ ա։ Այ, ոնց եկավ էկրանը փակեց։ Այ քամի դինը տար։ Ես իմ կարևոր գործն արի, որ այդքան շատ չմաքրեմ էլ ասենք, դե տենում եք շրջակայքը սաղ մաքրելու ա, էն էլ արդեն հաջորդ վլոգում կսկսեմ։ Էդը որ կատարեցի, սա արդեն իրա կոկոմնին կսկսի իրա կանոնավոր ձևով աճել։ Սանգին ու զրանգին այն մի կռան վրա գնում են, ետ են մտիկ անում։ Հետո արդեն իրանց էլ կտանեմ, կքնացնեմ, իրանց բունը կանեմ, կքնին։ Քամին էլ իմ կռնիցն ելավ, սիրելի հետևորդներ ջան, հետո բոցը չտարավ ծառերիս վրա։ Ծուղ, ծուղ, տենը գնա։ Փրփուր, փրփուր, դես նարի։ Կրակս հանգչում ա։ Տարաշներիս տուն արի։ Մի հատ էլ հավեր եղավ, իմ ջուրը պակսել էր, ջուր դրի։ Այդ ընթացքում ա այն խոտոշը վառվել ա, այս չախուջուխը դեռ լավ կա։ Բայց թե էլի լավ էր, լավ վառվեց։ Ետ քամի ավի կացել, սիրելի հետևորդներ ջան։ Էս լա իրացով տամ, էս ստի, էս էլ կերի կհատնու։ Էս որ էսքան շատ ասի ղրաղատ, ղրաղատ, ղրաղատը, սիրելի հետևորդներ ջան, հաղարջն ա։ Գիտեք, որ կարմիր ու սև տեսակնի կա, իմը սևն ա։ Բայց թե ես սև չեմ ասում էլ, ինքը մուգ գույն ա։ Սևը սև ենք սկանում։ Այն կռանը որ վառել էի, թեխի վախեի, վախեի, որ է կարալ չէի գիտենամ էլի, թե քամին որը կպտտե, բոցը ինչքան վի կկացնե, հետո չտար էլի այդ բողբոջնին վառի։ Այս է, սիրելի հետևորդներ ջան։ Ես իմ գործից գոհ ու շնորհակալ, վլոգս ավարտեմ իսկականից։ Հաճելի ա, որ դուք իմ կողքին եք։ Ու սենց հավեսով համ գործս անում եմ, համ ձեր ներկայությունը զգում եմ, ձեր հետ զրույց եմ անում։ Մնացած են պակաս տռած գործերս ջան, արդեն կադրից դուրս կանեմ։ Դեռ շատ-շատ անելիքներ կա։ Թելով պետք ա կապեմ, վրա հավաքեմ։ Էդ էլ դե կանեմ։ Իստի հտևամ էսքանն էլ վառվի, ոնց որ թե եղանակը միտքը փոխում ա։ Ձեր թռավ էր կռանը, լավ էր հավերից դուրս չարի։ Մի արանք ուզում եմ տուն արած թողում, որ էդ ձեր են տեղը մոռանա, բալի էլի, ես ինչ գիտեմ։ Վերջ, այսօրվա վլոգը ձեր հետ, որ հաճելի րոպեներ ունեցանք։ Մինչ հաջորդ վլոգ, սիրելի հետևորդներ ջան։